Կամո, իմաց իր ինձ սպանելու են։ Հոկտեմբերի 27-ից մի քանի օր առաջ հարազատ եղբոր հետ իր մտահոգությունն է կիսել Կարեն Դեմիրճյանը։ Նրա անհանգստությունը պայմանավորված էր այդ օրերին բարձրագույն իշխանության կաբինետներում քննարկվող Մեղրին Լաչինի միջանցքով փոխանակելու Գոբլի ըստ Դեմիրճյանի կործանարար առաջարկը։ Նա դեմ էր դրան, իրեն սպասվող վտանգի մասին էլ տանը չէր խոսում։ Նա ինչպես միշտ խնայում էր ինձ ավելորդ հոգեբանական բեռնվածությունից ազատում, ոչ մի բանով ցույց չտվեց, որ սպասում է դրան։ Ռիմա Դեմիրճյանը թեև ուրախ էր, որ ամուսինը վերադարձավ քաղաքականություն, բայց շատ անհանգիստ էր, նրան չէին ներելու շատ ուժեր ներսում և դրսում։ Ժամանակակից աշխարհը սոցիալիզմ բառից խուսափում է, սարսափում է, իսկ նա երկիրը պետք է տաներ միայն ու միայն սոցիալիստական ուղիով, ոչ առաջվա, նորագույն պայմաններով, նոր մոտեցումներով։ 1998 թվականին, երբ Կարեն Դեմիրճյանը չդարձավ Հայաստանի Հանրապետության նախագահ, Ռիմա Դեմիրճյանը հոգեխորքում ուրախ էր, անգամ բարձրաձայն արտահայտվել էր։ Մտերիմ ընկերուս ասեցի. «Վայ, ինչ լավ է, որ չանցավ. Եթե անցներ կսպանեին»։ 1999-ի հոկտեմբերի 27-ի չորեքշաբթին Դեմիրճյանների ընտանիքում սկսվեց ոչ այն կերպ, ինչպես մյուս օրերն էին։ Սովորականի նման տիկին Ռիման նստած չէր Կարեն Դեմիրճյանի կողքին նախաճաշի ընթացքում, նրան չուղեկցեց մինչև բնակարանի դուռը։ Ես նրան ձայն չտվեցի, երբ որ արդեն բնակարանից դուրս էր եկել, որ մեկ էլ տեսնեմ։ Ամեն ինչ այնպես չէր։ Ուղագին աշտապում էր դասախոսության և բաց թողեց աշխարհում իր ամենասիրելի մարդուն վերջին անգամ տեսնելու հնարավորությունը։ Դա իմ վերջին դասախոսությունների դեպ, դրանից հետո էլ չկարողացան ինձ համոզել շարունակել աշխատանքս։ Ընդամենը ժամեր էին բաժանում ինձ այդ ողբերգական ավարտից, բայց ես ոչինչ չգիտեի։ Այսօր Ռիմա Դեմիրճյանը ավարտել է շատ կարևոր մի գործ, արդեն պատրաստ է նրա հեղինակած հիշատակ գիրքը, որը գրելու ընթացքում ոչ պակաս քան 27 օրը ապրումներ է ունեցել, բայց մի հարց նրան անընդհատ անհանգստացրել է. Տեսնելով ժամանակակից աշխարհի բարքերը, արժեքային համակարգում փոփոխված շեշտադրումները, նա մի պահ մտորել է, արդյոք ճիշտ ապրեց Կարեն Դեմիրճյանն իր կյանքը, արդյոք չպետք է մի քիչ էգոիստ լիներ իր և ընտանիքի մասին մտածեր։ Երկար չեմ մտածել, շատ կարճ ժամանակում ինքս ինձ պատասխանեցի. Այո, ճիշտ է ապրել։ Դիանա Մարկոսյան, Կարեն Չիլինգարյան, ԱԻՊՎ։